Տարիները ես իմ բնատարական ազգային ժողովրդանից եմ տվել։ Ես ասել եմ, որ Սերժ Սարգսյանը ձևավորել է ստահոտ պետություն իր բոլոր ատենդրույթներին։ Եվ գիտեք, ուզում եմ հստակ գտնել, որ ես ելույթի հետ կապված որոշ տարբերություններ եղան։ Ես ասում եմ հետևյալը, որ Սերժ Սարգսյանը ձևավորել է ստահոտ պետություն, Եվ այդ գործընթացը ինքը պիտի աշխատի շարունակել այնքան, որ Հայաստանի Հանրապետությունում չմնա նույնիսկ մի բջիջ, որ այս տրամաբանությունից դուրս է։ Նույնիսկ մի բջիջ։ Այսինքն իմ գնահատականը դա է, ստավոր պետություն է ստեղծել։ Եվ Սերժ Սարգսյանը պիտի չլինի վարչապետ, բազմիցս ի թիվս այլ պատճառների, որոնց թվում կարելի է նշել, այն ինչ որ ես նշել եմ բազմիցս, նա Առաջին անգամ նրա կառավարման օրոք հայկական կողմը Ղարաբաղի կոնֆլիկտի ընթացքում տարածքային կորուստներ են ունեցել։ Նրա կառավարման տարիներին Հայաստանի հնան ոչ թե աճել է, այլ նվազել է։ Նրա կառավարման տարիներին արտագաղթը մեծ տեմպերով շարունակվել է եւ ընդ որում ես համոզված եմ, որ նրա վարչապետ դառնալուց հետո էլ ավելի մեծ թափով է շարունակվել։ Եվ Սերժ Սարգսյանը վարչապետ պիտի չդառնա, որովհետեւ ինքն է ասել նաեւ, որ համարում է սխալ, որ որևէ մեկը իր կյանքում Հայաստանից երկու անգամից ավելի հավակնի պետության ղեկավարի կարգավիճակ։ Եվ ապրադանոս հեվս նաև ձեր անձամտեր հարցերի հույսով տարբեր քաղաքական միավորում է քննադատությանը, որ մեղադրանքներին համաձայն որի 15 թվականին, երբ Սահմանության հանրակրվեր նախատեսում էր այսպիսի սահմանադրական հակուղային կապտեսի իրավիճակ ընդդիմության համար և հնարություն է ստեսում Սերժ Սարգսյանի կառավարել երրորդ ժամկետում, դուք երբ կուսակցությունը հայտարարեցիք այդ ամենը կերպ շնորհակալ և չմիացակ պայքարի։ Փաստացի Սահմանադրության հանրակրվերով այսօր Հայաստան այլ քաղաքական իրավիճակ է ստեղծված, կամ ավելի խորացել։ Խնդրեմ ձեր պատասխանը։ 2015 թվականին մենք ասացինք, որ պետք է այդ շնորհակալ Սերժ Սարգսյանի ստեղծած սահմանադրական ծուղակին։ Ինչու էինք այդպես ասում։ Մենք ասում ենք, որ բոլոր են քաղաքական ուժերը, ովքեր կմտնեն այդ սահմանադրական ծուղակի մեջ, ոտի վրա ջախջախված կլինեն և ոտի վրա կանգնած չեն լինի, և Սերժ Սարգսյանի նպատակը հենց դա է, հիմա բուն վերարտադրության պրոցեսից 2 տարի առաջ ջախջախել քաղաքական ուժերին 3 տարի առաջ, որպեսզի բուն վերարտադրության ժամանակ ոտքի վրա կանգնած քաղաքական ուժ չլինի, ով հնարավորություն ունենա դիմադրել այդ վերարտադրությանը։ Հիմա եկեք նայենք, այդպես է իրականությունը, թե այդպես չէ։ Իհարկե այդպես է։ Եվ մենք այո, գործել ենք, այսօր գործում ենք այն ժամանակ գծագրած մեր ծրագրի համաձայն, մենք այն ժամանակ ասում ենք, այո, մենք այս ծուղակից պետք է խուսափենք, որովհետև եթե պարտվելն է, եթե ճակատամարտ կա, ուրեմն դա պետք է տեղի ունենա բուն վերարտադրության պրոցեսի ժամանակ, որովհետև կեղծ է այն պնդումը, որ եթե սահմանադրական փոփոխություններում Սերժ Սարգսյանը պարտվի, դա նշանակում է իշխանապողություն։ Մենք բերում ենք 2003 թվականի օրինակը, երբ որ Ռոբերտ Քոչյանը պարտվեց սահմանադրական փոփոխությունների հանրակրվեին։ Եվ դա ինչո՞ւ իրեն խանգարեց։ Ոչ մի բանով։ Ընդհակառակ նա 2 տարի հետո արեց սահմանադրական փոփոխությունների հանրակրվել, և իր ուզած սահմանադրական փոփոխությունները անցկացրեց։ Հաջորդը, մենք կեղծ ենք համարել այն պնդումը, որ եթե սահմանադրությունը մնա նույնը, դա նշանակում է, որ Սերժ Սարգսյանը չի վերարտադրվելու, հեռանալու է իշխանությունից։ Եվ մենք ասել ենք, որ ահա այդ գործող սահմանադրությամբ այն վարչապետը, որը ունի խորհրդարանական մեծամասնություն,
ինքը ավելի ուժեղ քաղաքական ֆիգուր է, քան հարաբերության նախագահը։ Այսինքն հիմա ես էլի հարց եմ ուզում տալ։ Ենթադրենք այսօր ցամադրությունը չփոխվի։ Հին ցամադրությունը։ Մեր այսօր բա քննարկման թեման փոխվելու է։ Ինչո՞ւ է փոխվելու մեր այսօրվա քննարկման թեման։ Ոչինչով։ 2018 թվականի ապրիլի Սերժ Սարգսյանը դառնալու էր վարչապետ, եւ ով էլ լիներ հանրապետության նախագահ, ինքը լինելու էր Սերժ Սարգսյան, լինելու էր թիվ 1 ֆիգուրը, եթե ամեն ինչ այսօրվա պայմաններում է։ Այնպես ինչպես Ռուսաստանի Դաշնությունում Վլադիմիր Պուտինն էր թիվ 1 ֆիգուրը այն պայմաններում, երբ որ Դմիտրի Մեդվեդևը նախագահ էր։ Կալիազդուների խնդրի պարոն Փաշինյան։ Համանդրության համակրգող, որով փոխվեց վարչապետը, ավելի ուժեղ ֆիգուր դարձավ ի պաշտոնը անկախ հանձից։ Երբ հիմա, հիմա ավելի, եթե դուք վերցնեք 2014 թվականին ին գրած հոդված, այդ հոդվածը սկսում է հետևյալ նախադասությունից, որ այո, Սերժ Սարգսյանը այս գործընթացը կազմակերպում է իր վերարտադրության, իր պատկերացումները իրականացնելու համար, բայց մյուսը չի նշանակում, որ ինքը չի վերարտադրվելու, սրա մասին էլ խոսքը։ Եվ ես ցամադրական փոփոխությունների փաթեթի խորհրդանական քննարկման ժամանակ այդ ելույթը ցինիչայելով 15 օր առաջ նորից տեղադրել էի Facebook-յան էջը։ Ես բերել էի բանի Բորոդինոյի ճակատամարտի օրինակը, երբ որ Նապոլեոնի բանակը մտավ Ռուսաստան եւ Կուտուզովը որոշեց, որ ամբողջ Ռուսաստանի տարածքի կեսը զիջում է, որովհետեւ եթե հիմա ինքը ճակատամարտի բռնվի, կջախջախվի ոչ ռուսական զորքը։ Եվ ինքը նույնիսկ Մոսկվան զիջեց, բայց Բորոդինոյի ճակատամարտում ի վերջո կարողացավ բեկման հասնել։ Մենք այն ժամանակ ասում ենք, որ ով մտավ այս ծուղակի մեջ, ջախջախված վիճակում է լինելու եւ չի կարողանալու բուն վերարտադրության պրոցեսում կազմակերպել դիմադրություն, եւ մենք ասել ենք, որ դիմադրությունը պետք է տեղի ունենա 17-18 թվականներին, եւ ահա ձեր առաջ նստած վաղը մենք կհրապարակենք մեր դիմադրության պլանը։ Այսինքն վաղը կիմանանք որն է դեր Բորոդինոյի ճակատամարտը։ Դուք արդեն այսօր գիտեք, որ առաջին կամից 14+4-ը մեր Բորոդինոյի ճակատամարտն է, եւ մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հույս ունենք, որ նրանք ինչպես Բորոդինոյի ճակատամարտն էլա, չէ՞, կոչվում հայրենական։ Ես պատերազմ բառի հարցը չեմ։ Ճակատամարտն է, որ ռուսական ճակատամարտի հետ է քան մոտ։ Չէ, կարող ենք սարդարապատի հետ համատել, որը խնդիր չկա։ Շատ լավ։ Ես եւ իհարկե ես պատերազմ եւ ճակատամարտ բառերը, պատերազմ բառը չեմ օգտագործի, որովհետեւ Հայաստանի ներսում քաղլիցի մենք պատերազմներ չունենք մտելու։ Բայց քաղաքացիական եւ քաղաքական պայքարի ճակատամարտ, այո, ես դա կարող եմ նշել եւ հույս ունեմ, որ դա մեր ժողովրդի համար, հավատում եմ, որ մեր ժողովրդի համար կդառնա քաղաքացիական հայրենական ճակատամարտ։ Առավոտ հարց ունեք։ Հա, պան Փաշա, նախ մի բան ճշտեմ, ձեր ներկայացրած դրվագի հետ կապված, որ ուսուսի ձեր ձերքի պիտի տակ ազատության հրապարակում եւ թույլ չտակ, որ այդպես շո։ Հիմա կոնկրետ կարող է։ Հա, բայց դուք քաղաքական պայքարի փորձ ունեք բավականին մեծ, գիտեք իշխանության մեթոդները նաեւ էլեկտրաշոկ, չգիտեմ, ջրցան եւ այլն։ Այդ ջրցանը միացնեն, չգիտեմ, Փաշինյանը թռնի, ենթադրենք մի կողմ, այն մյուսը մի կողմ, ո՞նց պետք է այդպես ուսուսի տակ պայքարեք, ռեմբոները եք, ինչ եք, չգիտեմ, միտես դան պրոցեսի ընթացքում նաև թռնել սովոր։ Պարոն Փաշյան, չէ, ես իմ հարցը չեմ ավարտել, էլի բուն։ Տեսեք, դուք ասում եք, որ քաղաքացիներին իշխանափոխություն կխոստանաք միայն մի անգամ։ Հիմա դուք հանրահավաքի կանչելով մարդկանց խոստանում եք իշխանափոխություն, թե ինչ եմ ասել։ Ասել եմ, որ այն ժամանակ, երբ մենք Հայաստանի Հանրապետության ժողովրդին կհրավիրենք հրապարակ Սերժ Սարգսյանին հեռացնելու, Սերժ Սարգսյանը դրանից հետո 10 օրվա ընթացքում ինքը պետք է հեռացած լինի։ Եվ ես ցույց տվեք ձեր հարցին կես կատակ պատասխանեմ, կես կատակ, կես լուրջ, որ վաղը մենք ճանապարհային քարտեզը մեր կներկայացնենք, եւ դրանից 8-10 օր հետո Սերժ Սարգսյանը իշխանությունից հեռացած կլինի։ Ապրիլի 9-ին։ Ապրիլի 10-ին նա իշխանություն չի ունենալու, եւ
որևէ ֆորմալ կարգավիճակ չի ունենալու, եւ ես ուզում եմ ձեր բոլորի ուշադրությունը հրավիրել, որ մեր խնդիրը այս ընթացիկ, այս քաղաքական պրոցեսի, ոչ թե Սերժ Սարգսյանի իշխանությունից հեռանալն է, իր հեռացնելն է, այլ Սերժ Սարգսյանի վերադարձը իշխանության, թույլ չտալը, որտեղ ամսի 9-ից 17-ը Սերժ Սարգսյանը Հայաստանի Հանրապետությունում որևէ պետական պաշտոն առնվազն առնվազն 9-ից 17-ը, մենք կփորձենք այնպես անել, որ նաև 17-ից հետո եւ ընդհանրապես դրանից հետո 9-ից 17-ը որևէ պետական պաշտոն չի ունենալու, Հայաստանի Հանրապետությունում կառավարություն չի լինելու, այսինքն լինելու են պաշտոնակատարներ, որովհետեւ ամսի 9-ին հրաժարական են տալու նաև կառավարությունը. Արմեն Սարգսյանը ստանձնելու է պաշտոնը, բայց նա ոչ մի գործառույթ չունի տվյալ դեպքում, ոչ ուժային կառույցների, ոչ մյուս կառույցների նկատմամբ. Եվ գործելու է ազգային ժողովը, որը էլի լիազորություն տվյալ կոնտեքստում չունի, եւ հետեւաբար ամենագործուն ուժը մնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի. Եվ եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացի որոշի հաղթել, ինքը կհաղթի, եւ ես ինձ համարում եմ դրա երաշխավորը։